Երկչուհի Լիլիթ Հովանեսյանը երկարատև դադարից հետո հրապարակել է նոր լուսանկար, որին կից գրել է մեկ ամիս առաջ. Լիլիթը շարունակում է մնալ կապույտ մազերի երանգով. Նա հղիության շրջանում պարբերաբար փոխում էր վարսերի գույնը, ներկելով դեղին, վարդագույն և կապույտ երանգներով։ Նշենք, որ երկչուհին վերջերս է լույս աշխարհ բերել իր առաջնեկին, նաև ամուսինը՝ Վահրամ Պետրոսյանը, որդի են ունեցել, որին տվել են Յան անունը։ Դրանից հետո երկչուհին տևական ժամանակ է ինչ պասիվ է սոցիալական ցանցերում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։